Գլուխ 205 Երազի մեկնությունը Դանիելն անմիջապես սկսեց թակավորին պատմել երազը եւ տվեց դրա մեկնությունը Քո երազն այս արքա գալիքորերի մասին մտածումները տանջում էին քեզ քո անգոհնում Աստված ցույց տվեց քեզ թե ինչ պիտի լինի գալիքորերում Նա գախնիկը կա հայտնեց ինձ որպիսի մեկն է մարքային եւ դու իմոնասկոսրտի խորուրդները դու արքա ահա թե ինչ է իր տեսնում քո առաջ կանգնած էր մի витխարի արձան նրա կերպարանք նահավոր էր արձանը շատ սարսափազդու էր նրա գլուխը մաքուր ոսկուց էր ձзерքերը կուրցկն ու բազուկները արծաթից սրունքները երկաթից ոդքերի մատները կեսը երկաթից կեսը խեցուց նանայում էր երբ առանց ձերկ դիպչելու Մի քարս սուրած ու հարվածեց արծանի երկաթիա եւ խեցե ոդքերին ու ամբողջովին փշրեց այն։ Միաժամանակ փշրեց խեցին ու երկաթը, պղինձը, արծաթն ու ոսկին դարձրեց դրանք փոշի։ Կամին քշում էր փոշին, սակայն տեղ չեր գտնում այն լցնելու համար։ Այն քարը, որ հարվածեց արծանին, դարձավ մեծ լեռ ու լցրեց ամբողջ երկիրը։ Սա է երազը։ Իսկ այժմ մեկնեմ այն։ Դու ով արքա, արքայի ցարքա, որին երկնքի Աստվածը հզոր ու փառաւոր ཐակავորություն տվեց։ Դու ես voskeya գլուխը։ Քեզանից այտո ուրիշ ཐակავորություն պիտի բարձրանա, որը քո ཐակავորությունից ցածր պիտի լինի։ Ապա երրորդ՝ բղնձյա ཐակავորությունը պիտի դಿರಿ ամբողջ երկրին։ Իսկ չորրորդ ཐակავորությունը, որ երկաթիպես ամուր պիտի լինի, պիտի փշրի ու տրորի ամեն ինչ։ Քանի որ արձանի ոդքերի մատների կեսը երկաթից եւ կեսը խեցուցին տեսնում, ուրեմն այդ թակավորությունը պետք է բաժանվի։ Դրա մի մասը հзор պիտի լինի, միուս մասը թույլ։ Այդ ժամանակ երկնքի աստվածը պիտի բարձրացնի մի թակավորություն, որը հավիտյան չի կորցանվելու եւ ուրիշազգի չի մնալու։ Այն պիտի փոշիածնի ու վերածնի բոլոր թակավորությունները, իսկ ինքը պիտի մնա հավիտյան։ Ես կային որտեսար թե ինչպես փոկվեց քարը եւ մանրեց խացին երկաթը ըղինձը արծատնու ոսկին խորը իմաստ ունի Աստված ցույց տվեց արքային թե ինչ պիտի լինի հետո ճշմարիտը երազը եւ ճշգրիտ նրա megenությունը երբ Դանիելը վերջացրեց խոսքը Նաբոգոդոնոսը արքան երեսնի վայր երկրպագեց եւ հրամայեց զոհեր մատուցել նրան Թագավորն ասաց Դանիելին Արթարավ Ձեր Աստվածը, Աստվացների Աստվածն է։ Տերերի Տերը եւ Թագավորների Թագավորը, որ բացահայտում է գաղտնիքները, քանի որ դու կարող ես հայտնել այդ գաղտնիքը։ Թագավորը մեծարեց Դանիելին եւ նշանակեց Բաբելոնի քառավարիջը։